Բարև ձեզ, կամ ինչպես ասում են կորթանեցիները, բարլուս։ Ձեզ երբևէ ծաղրել կամ լրացրել են ձեր խոսքի, իսկ ավելի կոնկրետ բարբարի պատճառով։ Ինչպես հասկացաք, ես Լորվա մարզից եմ, իսկ ավելի կոնկրետ Կուրթան գյուղից, որը իմիջայլոս տեղացիներն անվանում են Հայաստանի երկրորդ մայրաքաղաքը։ Իմ մանկության տարիներից մի պատմություն է տպավորվել, որից առաջ ես բարբարը չէի էլ ընկալում որպես առանձին տարբերակիչ լեզու։ Մոտ 7 տարեկան էի, հյուր էի եկել Երևանաբնակ բարեկամներից մեկի տուն, դուրս էին եկել զբոսնելու, ես երեխա էի, ուրախ էի, խոսում էի, անթադ հարցեր էի տալիս, սակայն բարեկամս հանկարծ խնդրեց, որ մարդաշատ վայրերում շատ ցածր ձայնով խոսեմ կամ ընդհանրապես չխոսեմ, քանի որ ամոթ է։ Այդ պահին չհասկացա, թե ինչու, սակայն ինչպես հետագայում պարզ դարձավ, իմ խոսքից հնարավոր էր հասկանալ, որ ես Երևանաբնակ չեմ։ Չեմ հիշում լրացի թե չէ, բայց հստակ տպավորվել է վիրավորանքս։ Այդ օրվանից սկսվեց բարբարային եւ ոչ բարբարային խոսքի տարբերակումը։ Իմ մեջ ձևավորվեց մի կարծրատիպ, որից բխում էր իմ ինքնության կարևորագույն մասնիկներից մեկի՝ բարբարի անընդունելիության գաղափարը։ Այստեղ ուզում եմ նշել, որ ապրելով Կուրթանում կամ այլ համայնքում դժվար է խոսքում չունենալ կամ չընդգծել բարբարային որևէ յուրահատկություն, հատկապես այդ տարիքում։ Չէ՞ որ ականջդ սովոր է այդ բարբարին, այն քեզ համար բնական է հնչում։ Եվ եթե համայնքային միջավայրում դու փորձես ընդհանրապես խուսափել բարբարի կիրառությունից, խոսքդ ամենայն հավանականությամբ արհեստական կդառնա և քո, և դիմացինիդ համար։ Եվ չնայած այն փաստին, որ իմ խոսքում բարբարս երբեք հստակ արտահայտված չի եղել, ես դեռ շատ փոքր հասակով հանդիպեցի խտրական վերաբերմունքի։ Արդեն տարիներ անց, որպես ուսանող, տեղափոխվեցի նորից Երևան, այստեղ բնակության, և նորից բարեկամներից մեկը, համոզված եմ, շատ անկեղծ, շատ լավ մտադրությամբ, բայց խորհուրդ տվեց, որպեսզի փորձեմ վերջնականապես ձերբացատրել իմ բարբարից և հատկապես բարբարիս հետևանքով խոսքիչ մեծ ակնհայտ դարձող ձայնավորների տատանումներից և սղումներից։ Ասաց, որ հակառակ դեպքում ստիպված եմ լինելու լսել այլ մարդկանց տեղի ու անտեղի կատակները։ Օրինակ, իմ բարբարին հատուկ է անկատար բայերի ու մասնիկի սղումը։ Այսինքն, վազում եմ, երգում եմ ասելու փոխարեն, մենք ասում ենք վազում եմ, երգում եմ, ինչը բավականին ակնհայտ էր և շարունակում եմ մնալ ակնհայտ իմ խոսքում, չգիտեմ դուք ինչ-որ տեղ արդեն նկատեցիք, թե չէ։ Եվ ցավոք, հասարակության այն շերտերի կողմից խոսքում բարբարի արկայությունը ասոցացվում է ցածր ինտելեկտի կամ գիտելիքների ոչ բավարար մակարդակի հետ և դառնում ծաղրանքի առարկա։ Այսինքն մեր մասին կարծիք է ձևավորվում, հիմք ընդունելով զուտ մեր խոսքում բարբարի արկայությունը, ուրիշ ոչ մի բնութագիր, զույտ այդ բարբարի արկայությունը։ Այս ամենի հետ զուգահեռ որոշ ժամանակ անց հասկացա, որ կա նաև պատմության հակառակ կողմը։ Իրականում կան մարդիկ, ովքեր սիրում են բարբարները կամ գոնե հետաքրքրված են բարբարներով։ Արդեն որոշ ժամանակ հետո Երևանաբնակ ընկերներից հետ մեկի հետ զրույցի ժամանակ, ով իմիջայլոց այստեղ է, զրույցի ժամանակ օգտագործեցի հատավ բառը։ Չեմ հիշում իր հարցը, բայց հստակ հիշում եմ իմ վստահ պատասխանը՝ հատավ։ Տեսա իր զարմացած դեմքը, նորից կրկնեցի պատասխանս, և այդ ժամանակ նոր գիտակցեցի, որ ինքը չգիտի այդ բառի նշանակությունը։ Հատավ նշանակում է վերջացավ։ Բացատրեցի և հիշում եմ իր ոգևորվածությունը սովորել նաև այլ բառեր և արտահայտություններ իմ բարբարից։ Որոշ ժամանակ անց, կուրսեցիներից մեկի հետ զրույցի ժամանակ, երբ իմացավ, թե որ մարդից եմ, ասաց, որ շատ-շատ է սիրում մեր բարբառը, քանի որ իր համար համով է հնչում այն, և խնդրեց ինչ-որ արտահայտություն, նախարարություն արտաբերեմ իմ բարբարով։ Այստեղ ցավով ուզում եմ նշել, որ չկարողացա։ Ես այնքան էի փորձել խուսափել բարբարիս կիրառությունից, որ բարբարիս կիրառությունը ոչ միայն կոմպլեքսներ առաջացնում իմ մեջ, այլ օտար էր դարձել նաև ինձ համար, ես ուղղակի չէի կարողանում իմ հարազատ բարբարն օգտագործել։ Այս ամենից հետո իմ աշխարհընկալման փոփոխությամբ և ինքնագնահատականի աճի հաջորդ փուլը տեղի ունեցավ Դանիայում։ Ես գնացել էի Դանիա, սովորում էի Դանիայում, աշխատում էի Դանիայում և հնարավորություն ունեի նաև սովորել դանիերեն։ Ապրելով Ջուտլանդի մարզում, Կենտրոնդանիայի կենտրոնական մարզում, նաև ուսումնասիրում էի իրենց բարբարը։ Եվ քանի որ ես դանիերեն սովորում էի ոչ թե ակադեմիական մակարդակ ձեռքբերելու նպատակով, այլ տեղի ժողովրդի մշակույթին արագ ինտեգրվելու նպատակով, դասախոսներս հետաքրքիր մոտեցում ունեին։ Քննարկում էինք, օգտագործում էինք բարբարային բառեր և արտահայտություններ դասի ժամանակ նույնպես։ Այստեղ մի հետաքրքիր փաստ իմացա։ Չգիտեմ դուք գիտեք թե չէ, բայց նորվեգացիները, դանիացիները և շվեդները կարող են միմյանց հետ հաղորդակցվել օգտագործելով իրենց մայրենի լեզուները։ Մի փոքր դժվարությամբ, բայց իրար կհասկանան։ Այստեղ հարց է առաջանում. Երբ է լեզուն համարվում ստանդարտ գրական լեզու և երբ բարբար։ Իհարկե տրամաբանական կլիներ մտածել, որ այս տարբերակումը կատարվում է ըստ խոսքի երկու ձևերի լեզվական տարբերությունների։ Բայց այս տրամաբանությամբ նորվեգիանը, դանիանը և շվեդանը պետք է համարվեին մեկ լեզվի
երեք տարբեր բարբառներ, այլ ոչ թե երեք առանձին ստանդարտ լեզուներ։ Ոստի սկսեցի ուսումնասիրել ստանդարտ լեզվի զարգացման ստեղծման պատմությունը։ Եվ պարզ դարձա, որ ստանդարտ լեզվի գաղափարը ստեղծվել է միայն 1500-ական թվականներին եվրոպական պետությունների կողմից։ Եվ ստեղծման նպատակը, միակ նպատակը եղել է ինքնության, պետության, պետականության եւ պետության ինքնության պահպանման խնդիրը լուծելը։ Այդ եւ ինչպես է ինքը ստեղծվել։ Ասեն, որ հետագայում ամբողջ աշխարհում տարածվել է բնականաբար, բայց ստեղծվել է հենց Եվրոպայում։ Եվ ինչպես ինչ է իրենից ներկայացնում այդ գաղափարը։ Ըստ այս գաղափարի, այն բարբարը, որը օգտագործում էր մայրաքաղաքում բնակվող ժողովուրդը, հայտարարվել է ստանդարտ լեզուն, իսկ մնացած բոլոր բարբարները ստորադաս լեզուն էր։ Նշեմ, որ այս ժամանակաշրջանում որոշ երկրներ ստանդարտ լեզվի ընտրության գործում ուշադրություն են դարձրել նաև հայտնի գրողների գրքերում օգտագործվող բարբարները։ Ինչ է ստացվում, որ եթե այդ ժամանակաշրջանում մենք ունենայինք Հովհաննես Թումանյանին, միգուցե լորվա բարբարն այսօր լիներ հայոց գրական լեզուն։ Այսինքն ստացվում է, որ ստանդարտ լեզուն ինքը նույնպես բարբար է, մի տարբերությամբ, որ օգտագործվել է մայրաքաղաքում, պետության ինքնության խնդիրը պահպանելու համար հայտարարվել ստանդարտ, իսկ մնացած բարբարների օգտագործումը հանրային ոլորտներում, դպրոցներում, գրքերում արգելվել է եւ ստեղծվել է այս տարբերակումը։ Ստանդարտ լեզվի պատմությունից զատ կցանկանայի նաեւ նշել, որ լեզուն իրականում շատ մեծ ազդեցություն ունի մեր մտածողության, մեր աշխարհայացքի վրա։ Նման ազդեցություն ունի նաև բարբարները։ Բարբար թե ստանդարտ լեզու նշանակություն չունի, նրանք մեծ ազդեցություն ունեն մեր մտածողության վրա։ Օրինակ հայկական լեզվամտածողությունը թույլ է տալիս խնդրանք արտահայտել առանց օգտագործելու խնդրանք արտահայտող բառեր։ Մենք շեշտը դնում ենք զուտ հնչերանգի վրա։ Օրինակ՝ ջուր կբերես, սակայն նույն տարբերակով անգլիական մտածողությունը հնարավոր չէ։ Անգլիական մտածողությունը մեզ պարտադրում է խնդրանք արտահայտող բառեր օգտագործել։ Հակառակ դեպքում խոսքդ կհնչի որպես հրաման։ Այնտեղ ընդունելի տարբերակը կլինի «Will you please bring me some water»։ Այսինքն «please» բառի օգտագործումը պարտադիր է։ Ստացվում է, որ լեզուն, ստանդարտ լեզուն, բարբարը հսկայական ազդեցություն ունի մեր երևակայության զարգացման գործում։ Ուստի բոլորս էլ լսած կլինենք, ինչքան լեզու գիտես, այնքան մարդ ես արտահայտությունը։ Առաջարկում եմ օգտագործենք նաև բարբարների համար։ Ինչքան բարբար գիտես, այնքան մարդ ես։ Կարծում եմ շատ լավ է հնչում։ Այս ամենից հետո նաև նշեմ, որ ինչ կարելի է անել, որպեսզի այս խնդիրը լուծենք։ Ես մտածում եմ, որ մեր գլխավոր քայլերից մեկը պիտի լինի բարբարի պոպուլիզացիան, եւ մեդիա հարթակներում, եւ մեր առօրյա կյանքում։ Այսինքն, եթե մենք սկսենք ավելի շատ օգտագործել մեր բարբարները, չհամաչենք մեր անհատականությունից, չհամաչենք մեր ինքնությունից, ապա բարբարը բոլորը կսկսեն կտեսնեն, ինքը բնական է, բայց բոլորը կտեսնեն իր բնականությունը, եւ այլևս մենք կարծրատիպերի չենք ենթարկվի։ Կսկսենք կոտրել կարծրատիպերը, որոնք արդեն իսկ կան հասարակության մեջ։ Եկեք հիշենք, որ բարբարի կրող լինելը բնական երևույթ է, եւ բարբար կիրառելու մի բանելա կա ոչ։ Շնորհակալություն։